Harcokov keren, hei! Ez az mesteri masztansz. Almaran, almaran. Relo MP3, Dekemberișor Sim. Ciure data, clar. Xandansire Sunin, Arașinov. Ներբեռնեք Armet eHealth բջջային հավելվածն այսօր։ Armet eHealth բջջային հավելվածը կօգնի ձեզ ստանալ COVID-19-ի դեմ պատվաստման ձեր վկայականը, ինչպես նաև կապ հաստատել կամ հանդիպում նշանակել առաջնային օղակի կամ ամբուլատոր ծառայության ձեր բժշկի հետ։ Armet eHealth բջջային հավելվածը կարող եք ներբեռնել App Store-ից կամ Google Play-ից։ Ներբեռնելուց հետո գրանցվեք համակարգում, լրացնելով ձեր անունը, ազգանունը, հայրանունը, ծննդյան ամսաթիվը։ Ապա սեղմեք շարունակել կոճակը և լրացրեք ձեր հեռախոսահամարը։ Ուղարկել կոդ կոճակը սեղմելիս ձեր հեռախոսահամարին կստանաք հաստատման կոդ։ Հաստատման կոդը լրացնելիս եւ օքեյ կոճակը սեղմելուց հետո արդեն մուտք կգործեք համակարգ։ Եթե անձը արդեն իսկ գրանցված է Armet համակարգում, կարող է մուտք գործել լրացնելով հեռախոսահամարն ու գաղտնաբառը։ Մուտք գործելուց հետո ընտրում եք COVID-19 բաժինը։ COVID-19 բաժին մուտք գործելուց հետո արտացոլվում է տվյալ անձի անձնագրի լուսանկարը, անունը, ազգանունը, հայերեն եւ անգլերեն։ Եթե անձը դեռևս պատվաստված չէ, ապա COVID-19 բաժնում կարտացոլվի հաղորդագրություն, որ պատվաստումների վերաբերյալ տվյալներ առկա չեն։ Պատվաստված լինելու դեպքում հայտնվում է տեղեկություն պատվաստանյութի տեսակի ու պատվաստման ամսաթվի մասին, ինչպես նաև արտացոլվում է կանաչ գույնի QR կոդ։ Սկանավորելու դեպքում այն ձեզ ավտոմատ տեղափոխում է armet.am կայք։ Հավելվածում նաև կա հնարավորություն տպելու ձեր պատվաստված լինելու մասին հավաստագիրը։ Ներբեռնեք Armet eHealth բջջային հավելվածն այսօր App Store-ից կամ Google Play-ից և ստացեք COVID-19-ի դեմ պատվաստման ձեր վկայականը։ Պատվաստվիր և կանխարգելիր։ Ապրիլ ամսից պոլիկլինիկայում կատարվում են կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումներ բազմաթիվ տարատեսակ պատվաստանյութերով։ Առ այսօր մեզ դիմել են տասնյակ կրծքով կերակրող մայրիկներ, իրենց թերապևտի մոտ ստանալով համապատասխան խորհրդատվություն համոզվել են, որ կրծքով կերակրումը հակացություն չէ, ինչպես մյուս պատվաստանյութերի համար, այնպես էլ COVID-ի դեմ պատվաստումների համար։ Եվ խորհրդատվությունը ստանալուց հետո կատարել են իրենց որոշումը, ստացել են պատվաստումները։ Առ այսօր նման մայրիկների մոտ, որոնք ստացել են պատվաստում, չունենք արձանագրված բարդություններ։ Քոչ եմ անում մյուս մայրիկներին, ովքեր կերակրում են իրենց բալիկներին կրծքով, հավաստիանան, որ կրծքով կերակրումը հակացություն չէ պատվաստումների համար, ականջալուր չլինեն բազմաթիվ տարատեսակ ասեկոսներին և մոտենան իրենց համապատասխան պոլիկլինիկա, դիմեն բժշկին, ստանան իրենց հերթական COVID-ի դեմ պատվաստումը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարություն։ Nervo.